Հայաստանում է Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխտեղակալ Էրիկա Օլսենը մասնակցելու տարածաշրջանային համաժողովի հանդիպելու Հայաստանի իշխանությունների եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Պետքարտուղարի Եվրոպայի ու Եվրասիայի հարցերով փոխտեղակալին այսօր արդեն ընդունել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել տարածաշրջանային անվտանգության ու կայունության հարցերի շուրջ, ընդգծել Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորման անհրաժեշտությունը ՀՀԿ Մինսկի խմբի մանդատի շրջանակներում. ԱԳՆ-ն հաղորդում է, որ քննարկվել է նաև Արցախի դեմ Ադրբեջանի կողմից ծանզազերծված ագրեսիայի հետևանքով ստեղծված հումանիտար իրավիճակը, նախարար Միրզոյանը շեշտել է հայ գերիների անվերապահ հայրենադարձման անհրաժեշտությունը։ Ամերիկացի պաշտոնյան և Հայաստանի արտգործնախարարը նաև կարևորել են ժողովրդավարական զարգացման, մարդու իրավունքների պաշտպանության, կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում ձևավորված համագործակցությունը։ Մանրամասներ հանդիպումից չկան։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխտեղակալը Հայաստանում մասնակցում է նաև տարածաշրջանային համաժողովի, որին ներկա են նաև Հայաստանում, Վրաստանում եւ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանները, Կովկասյան բանակցությունների հարցերով գլխավոր խորհրդատուն, Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության Վաշինգտոնյան գրասենյակի փոխտնօրենը։ Այս համաժողովը Երևանում պետք է անցկացվեր դեռ անցյալ տարի, սակայն հետաձգվել էր, հաղորդեց Միացյալ Նահանգների դեսպանատան մամուլի հարցերով պատասխանատու Թագուհի Ջահուկյանը։ Միջոցառումը առաջինը չէ, նախորդ համաժողովները տեղի են ունեցել Ադրբեջանում եւ Վրաստանում, 2018-ին եւ Ադրբեջանում 2019-ին, սակայն Հայաստանում այն պետք է տեղի ունենար անցյալ տարի 2020-ին, բայց համավարակով պայմանավորված այն հետաձգվեց մինչեւ այս տարի։ Հաղորդվում է, որ Օլսենը նշել է, որ ուրախ են վերականգնելու տարածաշրջանի եւ մայրաքաղաք Վաշինգտոնի գործընկերների հետ հավաքվելու ավանդույթը, ինչը թույլ կտա առավել լավ համակարգել Միացյալ Նահանգների քաղաքականությունը տարածաշրջանի բոլոր 3 երկրների հետ։ Հայաստանում Նահանգների դեսպան Լին Թրեյսին վերջին ամիսներին բազմից հայտարել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը լուծված չէ, մնում է Մինսկի խմբի օրակարգում եւ որ նոյեմբերի 9-ի հրադադարի հայտարարությունից հետո կա հարցի համապարփակ լուծման անհրաժեշտություն երկարատև խաղաղության հասնելու համար։ Իր հերթին Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպան Լիլի Ցեմբերգերը վերջերս ադրբեջանցի լրագրողների խնդրանքով անդրադարձել է այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի բացման թեմային, նշելով մեջբերեմ. Խոսելով տարածաշրջանային տրանսպորտային միջանցքներից, մենք ցանկանում ենք ասել, որ Միացյալ Նահանգները շատ հետաքրքրված է տարածաշրջանային կապերի ստեղծման հարցով։ Դա կարող է լինել ցամաքային տրանսպորտ, երկաթուղային տրանսպորտ, օդային տրանսպորտ։ Ինչպես հաստատեցին կառավարությունից, Էրիկա Օլսենին ընդունելու է նաև Հայաստանի վարչապետը։ Մինչ այդ ամերիկագետ Սուրեն Սարգսյանը նշում է, որ Վաշինգտոնից ժամանած բարձրաստիճան պաշտոնյայի այցը տարածաշրջան հնարավորություն է Հայաստանի համար փորձելու լուրջ քաղաքական երկխոսություն սկսել նահանգների հետ։ Ցավոք սրտի հայ-ամերիկյան օրակարգը մեծամասամբ պատտվում է ամերիկյան օգնության տրամաբանության շուրջ, այսինքն օրակարգում ներառված հիմնական ծրագրերն ու հարցերը վերաբերում են Միացյալ Նահանգներից Հայաստանի տրամադրող տարբեր ծրագրերի և դրամաշնորհների միջոցով օգնությանը, և սա իհարկե պետք է փոխել, որովհետև փող գործակցության բառը կարևոր հատված այդ փողն է, չէ՞, այսինքն մենք պետք է համագործակցենք, այլ ոչ թե միակողմանի օգնություն ստանանք։ Հայ-ամերիկյան հարաբերություններում այս պահին լճացում կա, կարծում է Սարգսյանը, ըստ նրա դրա ապացույցը թույլ օրակարգից բացի նաև երկու երկրների բարձրաստիճան պաշտոնյաների հանդիպումների բացակայությունն է վերջին տարիներին։ Ցավոք սրտի մենք չենք տեսնում հարաբերությունների խորացում այն ուղղությունները, որոնք որ հնարավոր է անել առանց խնդիրներ հարուցելու մեր այլ գործընկերների հետ հարաբերություններ։ Կան ընդհանուր շահեր թե Ռուսաստանի Դաշնության և Միացյալ Նահանգների հարաբերություններում, և այդտեղ գոնե մենք վստահ ենք, որ կարող ենք ինչ-որ քայլեր նախաձեռնել առաջ շարժվելու համար։